ու կենտրոնական արձակող համար 9 Արմեն Հովանիսյան, կրկին Զեմպլին Միխալովցը, Սլովակիա գլխավոր մարզիչը Արթուր Ոսկանյանն է։ Հանդիպան գլխավոր մրցավարը Սլովենիայից Ռադե Օբրենովիչն է, նրան եզրերում օգնում են Տոմիշլավ Պոսպեը, նույնպես Սլովենիա և Արեն Հովանիսյանը, Արթուր Ոսկանյանն էր ձեր էկրաններին, Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչը։ Հերթական վտանգավոր գրոհը հիմա լարված իրավիճակի հարբած և դարպասապահը փրկում է այս իրավիճակում Արություն Մելքոնյանը։ Հայաստանի առաջին խմբի առաջնությունը կան խաղացողներ, ովքեր հիմա վտանգավոր են և առաջին գնդակը հայտնվում է մեր հավաքականի դարպասում։ Անկյունային խաղարկումից հետո Հոլանդիայի հավաքականը առաջ է անցնում աշխարհի մեջ 1-0։ Կարգը ցավալի է, հենց խաղասկզբում գոլ ընդունելը, տեսնենք կրկնապատկերը, փոխանցում հետևեց Ուգանային հրապարակ և երկրորդ հարկում հաղթող է դուրս գալիս Հոլանդիայի հավաքականի պաշտպան Ստեփ Վանդերբերգը, զվոլ են ներկայացնող խաղացողը ու գնդակ ուղարկում է Հայաստանի հավաքականի դարպասը։ Ազատվեց հսկողությունից, ճիշտ դիրք զբաղեցրեց Ուգանային հրապարակի հավաքականի գլխավոր մարզիչը Մարտեն Ստեկելենբուրգն է, բայց թող դա շփոթության մեջ չգցի խոսքը, եւ հիմա կրկին վտանգավոր էր ու քիչ էր մնացել գնդակները, իրոք վտանգավոր են հոլանդացիների կատարմամբ, եւս մեկը փոխանցում չկահարված, հարկավոր է հեռացնել գնդակը, չի ստացվում հեռահար, հարված բարձր էր Սակյան, հարվածային փակեց փոխանցման ճանապարհը։ Անդադար գրվում են հյուրերը։ Եվս մեկ փոխանցում արված և գնդակը հայտնվում է դարպասում Յուրգեն Էկելենկամպ, Այաքսի ֆուտբոլիստը, ու զարմանալիորեն համարյա առանց հսկողության գնդակը ուղարկում է մեր հավաքականի դարպասը։ Նախորդ գոլը անկյունայինից էր, հիմա էլ մոտավորապես նույն ձև ստացվեց, ճիշտ է խաղից, բայց գլխի հարվածով, ու այս դեպքում պետք է հսկեր Արսեն Եղիազարյանը, Հայաստանի հավաքականի ավակը ու կենտրոնական պաշտպանը, բայց ազատ համարյա առանց արգելքի գնդակը ուղարկեց դարպասը։ Ամենատարբեր ուղղություններով, ամենատարբեր այսպես մեր ֆուտբոլիստերի ստեղծած միջանցքով կարելի ասել անցկացրին գնդակը և շատ թեթևությամբ, շատ հանգիստ երրորդ գնդակն են ուղարկում, այնպիսի տպավորություն է, որ սա Հոլանդիայի հավաքականի մարզումային հերթական գործընթացն է և նրանք ուղղակի անգիր գիտեն, թե ինչ պետք է անեն, անգիր գիտեն, ինչպես պետք է խաղարկեն գնդակը, որտեղ փոխանցեն, երբ հարվածեն, ու հետևաբար ամեն ինչ տրամաբանության մեջ է։ 3-0 մեկ ֆուտբոլիստի դեմ մոտ այնքան հեշտությամբ են հաղթահարում, այնքան վարպետորեն, երկար փոխանցում առաջ Ռեդանն է պայքարում, ներխուժում է Տուգանային հրապարակ և փրկեց Արություն Մելքոնյանը, այլապես արված բարձր էր, ուրեն կատարել։ Հարգելի ֆուտբոլասերներ, վերադառնում ենք ֆուտբոլի ակադեմիա, որտեղ ընթացքի մեջ է մինչև 19 տարեկանների հավաքականների ընկերական մրցաշարը Հայաստանի, Հոլանդիայի, Գերմանիայի և Պորտուգալիայի ընտրանիների միջև։ Մրցաշարը մեկնարկել է Հայաստան, այս ֆուտբոլիստները հետագայում նաև իրենց լավ են դրսևորում Հոլանդիայի տարբեր տարիքային հավաքականներում։ Հերթական սխալը և ներեցին հոլանդացիները Խալովցեի ֆուտբոլիստին։ Նաև Էրիկ Ազիզյանը, ով փոխարինվեց առաջին կեսում, հենց այդ ակումբում են ելույթ ունենում, հիմա վտանգավոր է և սա իհարկե 11 մետրանոց է, ամեն ինչ առավել քան ակնհայտ էր, Հարություն Մելքոնյանը սեփական Տուգանային հրապարակում խախտում է կանոնները, Հոլանդիայի օգուց տվեց իր հավաքականին, և այսպես Չեյք Տուրե հարված և դարպասապահը փրկում է, ինքն իր սխալը ուղղեց Հարություն Մելքոնյանը, ահա այսպես
չէի ասի, թե վստահ հարված է Ցոլանդիայի հավաքականի հարձակվողը, բայց ամեն դեպքում պետք է արժանին մատուցել նաև մեր դարպաս առաջ քաշված գործել որպես ենթահարձակվող, դիրքային փոփոխություն կա նաև Ժիրայր Շահոյանի պարագայում, նա կենտրոնական հարձակվող է, բայց քանի որ կա նաև Արմեն Հովանիսյանը, Արթուր Ոսկ, մեզ թվով բարձրակարգ ֆուտբոլիստներ են ժամանել, ովքեր գերմանական բունդեսլիգայի, առաջին բունդեսլիգայի ակումբներ են ներկայացնում, ու եթե հիմնական կազմի ֆուտբոլիստներ էլ չեն այնտեղ, ապա խաղաժամանակ են ստանում ու մեծ փորձ են ձեռք բերել։ Բայց նա նոր ֆուտբոլիստ է հավաքականում և հիմա արդեն նրանից ինչ-որ անհավանական խաղ ակնկալել չի կարելի, պետք է մերվել թիմակիցներին, պետք է հասկանալ միմյանց, հիմա վտանգավոր էր և Հարություն Մելքով Լյուքսեմբուրգի դեմ խաղում հաջողության ասավ նաև Հովանես Հարությունյանը։ Եթե համեմատենք այն կազմը ու այս կազմը, ապա մեծ փոփոխություններ կան, հիմա ստիպված ենք փաստել, որ գնդակը 4-րդ անգամ է հայտնվում Հայաստանի հավաքականի դարպասում և Տուրեն հաշիվը քառապատկում է 4-0, մեծ հարված Հայաստանի հավաքականին ու հաշիվը դառնում է արդեն ջախջախիչ։ Սակայն այդ փորձերը շատ արագ ավարտվում են, հանդիպում են հոլանդական անանցանելի պաշտպանությանը, աջթևով գրոհ և Հարություն Մելքոնյանը երկրորդ հաղակեսում արդեն որերորդ անգամ հոլանդացիների գրոհին են կետևում, Հայաստանի հավաքականը նահանջեց ու տեղ զբաղեցրեց ստուգանային հրապարակում և դրա մատույցներում փոխանցում աչ, անհատական գործողություններ հարված և Հարություն Մելքոնյանը փրկեց, լրիվ հակառակ պատկերն է և միգուցե այս իրավիճակում ավելի նպատակահարմար կլիներ ռիսկի դիմել ու գնալ առաջ, փորձել գոնը մեկ գոլ խփել առավել ևս, որ արտետական ստադիոնում մեկնարկելու է Գերմանիա Պորտուգալիա հանդիպումը, այս մրցաշարի առաջին տուրի երկրորդ խաղը, կրկին լավ պայքար է լինելու, համոզված եմ ու ձեզ խորհուրդ եմ տալիս հետևել նաև այդ մրցավեճի ընթացքին, իսկ մեր հանդիպումը ավարտվում է Հայաստան-Հոլանդիա 0-4 ցավալի պարտություն։